Երեխաների պաշտպանության միջազգային օրը Սևանի տարածաշրջանի բոլոր փոքրիկներին, ինչպես նաև մեծերին, ամեն տարի մեկտեղում է Սևանի քաղաքային մանկական զբոսայգում։ Զբոսայգու մուտքի մոտ փոքրիկներին ներկայացան Սևանի Հովանես Այվազովսկու դպրոցի սաները իրենց նկարներով։ Ես նկարում եմ երեկոյան հանդերձ և շնորհավորում եմ բոլոր մանուկներին իրենց տոնի արդիվ։ Արվեստի դպրոցի սաները հասցրել էին նաև կավճանկարչություն անել։ Ուրախ երաժշտության ներքո զբոսայգու կարուսելները մոտ էին հրավիրում բոլոր փոքրիկներին։ Շնորհավորում եմ բոլոր երեխաներին այսօրվա կապակցությամբ, ցանկանում եմ նրանց կանաչ ճանապարհ, ամենալավը նրանց։ Ես շնորհավորում եմ բոլոր երեխաների հունիսի 1-ը, ցանկանում եմ, որ նրանք միշտ լինեն ուրախ, թող նրանց դեմքից ժպիտը երբեք չպակասի, բոլոր երեխաները լինեն առողջ ու երջանիկ։ Թող բոլոր երեխաները լավ լինեն երջանիկ, նրանց վատվան չպատահի։ Ցանկանում եմ բոլոր երեխաներին երջանկություն։ Ես շնորհավորում եմ երեխաների պաշտպանության օրը, մաղթում եմ իրաց քաջան ողջություն, երկար տարիների կյանք և լավ մանկություն։ Շնորհավոր բոլորի մանուկների տոնը։ Շնորհավորում եմ բոլոր երեխաների տոնը, թող երեխաները խաղաղ երկնքի տակ մեծանան։ Այս տոնը այն տոններից է, որ մեծահասակները երեխաների պես մանկանում են, թող որ մեծահասակների մանկության դռները երբեք չփակվեն և երեխաների հետ միասին ուրախանան։ Ինչքան երեխաները առողջ մեծանան ու խաղաղ, այնքան նրանց աշխարհայացքները ավելի լայն են լինելու, այնքան ավելի բարի են լինելու։ Խաղաղություն բոլոր երեխաներին ու անոք մանկություն։ Շնորհավոր երեխաների օրը։ Կարուսելների կողքից իրենց ծնողների տատիկ-պապիկների ձեռքը բռնած փոքրիկները շտապեցին ներկա լինելու Սևանի քաղաքապետարանի կողմից կազմակերպված բազմաբովանդակ միջոցառումներին։ Սիրելի բարդներ ջան, այսօր բոլորս փոքրիկները գիտեն, թե ինչ օր է, չէ՞։ Ինչ օր է։ Հունիսի 1-ը ծափարում ենք ու շնորհավորում ենք բոլորիս հունիսի 1-ի երեխաների միջազգային տոնի արդիք։ Սիրելի երեխաներ, շնորհավորում եմ ձեզ մանկական միջազգային օրվա կապակցությամբ, ցանկանում եմ ձեզ խաղաղ երկինք, երջանիկ մաղկություն։ Չնայած ամեն օր պետք է պաշտպանվի երեխաների իրավունքները և իհարկե պաշտպանվում է, ուղղակի մաղթում եմ ձեզ, որ դուք ապրեք ապահով, երջանիկ և խաղաղ երկրում, որպեսզի ձեր մանկությունը անցնի երջանիկ։ Ներկաներին ողջունեցին Սևանի գալիք, հեքիաթ և բողբոջ մանկապարտեզների, ինչպես նաև պարային համույթի և նախակրթարանի սաները։ Մանկական, ազգագրական, ժողովրդական երգերին ու պարերին զուգահեռ ներկայացված էին Գեղագիտության ազգային կենտրոնի Սևանի մասնաճյուղի սաների նկարները։ Ներկայացված 21 նկարներով ցույց էր տրված, թե ինչից են ուրախանում երեխաները։ Ներկաներին ողջունեցին նաև Սևան ժողովրդական պարային համույթի սաները։
Սևանի մանկական զբոսայգում երեխաների օրը հեքիաթի վերածեցին Սևանի Հովանես Այվազովսկու անվան արվեստի դպրոցի թատերախմբի հերոսները, հանդես գալով Ալեքսանդր Պուշկինի «Տերտերը և Բալդի ծառան» բալադի տիկնիկային ներկայացմամբ։ Նախ շնորհավորում եմ բոլորին երեխաներին իրենց օրվա արթիվ։ Ուզում եմ ասել, որ այս հեքիաթը լինելու է կատակերգական բնույթի, ես լինելու եմ կաչաղակը, հեքիաթասացը և նաև ծառան, իմ դերով ուզում եմ ուրախացնել երեխաներին և սովորեցնել, որ ժլատությունը աշխարհի ամենավատ բանն է։ Փորձում են բացատում, ուտում կաղամբուտեր են, կրծում արմատներ։ Իսկ թվաբանությունը ինչպես մի բաժակ ջուր։ Ուզեմ մի ծառա շատ բան իմանալ, չորացով ու եժան վարձով լինի, խոհարար ծիպան դուր կարարտավուն ծանի, վարի ու ծանի։ Նույն օրը Սևանի քաղաքային զբոսայգում երեխաների աջակցության հիմնադրամ հասարակական կազմակերպությունը Սևան քաղաքի և Հարակից գյուղական համայնքների սոցիալապես անապահով 33 ընտանիքների երեխաների օրը տոն դարձրեց։ Հիմնադրամի այս տեսակ նախաձեռնություններն ավանդական են դարձել գործընկեր կազմակերպությունների շնորհիվ։ Պետք է իմ խորին շնորհակալությունս հայտնեմ այդ բարի մարդկանց, երեխաների առօրյան հունիսի 1-ը ավելի ուրախ եղեցիկ դարձնելու համար։ Միաժամանակ ցանկանայի շնորհավորել ամբողջ աշխարհի երեխաներին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Երեխաների աջակցության հիմնադրամը միշտ սատար է կանգնելու բոլոր երեխաներին։ Ավանդույթի համաձայն Սևանի գալիք մանկապարտեզում անցկացվեց տոնական բացօթյա խնջույք։ Փոքրերը մեծ խանդավառությամբ նշեցին իրենց տոնը, հանդես գալով երգերով, պարերով և ասմունքով։ Ամենուր տիրում էր երաժշտություն և տոնական բարձր դրամատրություն։ Երկեք միասին, մանուկների տոն է, մեկը հունիսի, օրը խինգովլի է, դու ինձ հետ կիսի, երկեք պարպրնեք, երկեք միասին, մանուկների տոն է, մեկը հունիսի, դու համով հոտով թորնիկն ես մապիկի, անուշուկն կուրսերնես գոտատիկի, դու հավերջ բաբախով սիրտնես մայրիկի, հույսի հավատի դուրնես դո հայրիկի, մեկը հունիսի, օրը խինդովլի է, դու ինձ հետ կիսի, երկեք պարբրնեք, երկեք միասին, մանուկների տոն է, մեկը հունիսի։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը հաստատվել է 1949 թվականին Փարիզում կանանց միջազգային դեմոկրատական ֆեդերացիայի կողմից։ Հայաստանը երեխաների իրավունքների մասին կոնվենցիան վավերացրել է 1990 թվականին։ 1996 թվականին ընդունվել է երեխայի իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Տոնը նշում են Հանրապետության բոլոր մարզերում և Երևանում։ Փոքրիկների համար անցկացվում են տարաբնույթ միջոցառումներ։ Օրվա ավարտին համայնքի փոքրիկների համար տրվեց տոնական հրավառություն։ Արփինե Մինասյան, Արգան Պողոսյան, Գեղամաուր։